Բաղին Հայրապետյան, Արման Մնացականյան, Արտյոմ Մանուկյան, շնորհակալություն եւ շարունակում ենք եթերը, հիմա պետք է ողջունենք այսօրվա մեր վերջին հյուրին։ Այո, խոսելու ենք Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամի մասին, ՖԱՍՏ-ի մասին, այս տարի լրանում է իրենց գործունեության 5-ամյակը եւ ամփոփելով այս 5 տարիների աշխատանքը կհասկանանք ինչ նոր հետաքրքիր ծրագրեր են նախաձեռնել տաղավարում ՖԱՍՏ-ի հիմնադիր տնօրեն Արմեն Օրուջյանն է բարելույս սպանողը։ Ողջույն, 5 տարին թրավ պաստորեն, 5 օրվա պես։ Ինչպես գնահատեք այս 5 տարվա գործունեությունը ՖԱՍՏ-ի Հայաստանում։ Բավարար, բարև ձեզ առաջինը։ Ողջույն, ուրախ եմ իմ շատ երկու TV personality-ներին այսօր մի տեղում հանդիպել, շատ ուրախ եմ։ Մենք էլ ենք ուրախ ձեզ տեսնել։ Բավարար։ Կարող է լինել բավականին ավելի լավ։ Դե Եթե սպեկտրումի վրա ենք դնում, նաև կարող է լինել բավականին ավելի ոչ ցանկալի, այսօրվա դրության բավարար դեռ աշխատանք ունենք անելու։ Դեռ աշխատանք ունենք եւ այս ամսվա ավարտին ընթրիկ դրամահավաք ենք անում, որն է լինելու այս դրամահավաքի նպատակը ուրեն ուղղելու միջոցները։ Ուրեմն նպատակը առաջնակարգ խոսենք նպատակի մասին։ Միսիան, կազմակերպության միսիան 5 տարի առաջ 2017-ից սկսյալ եղել էր, որ օգնենք էկոհամակարգ ստեղծենք, որտեղ գիտական զարգացումը կարող ավելի արագ, գիտությունը ավելի արագ զարգանա եւ տեխնոլոգիայի ինովացիան ավելի մրցունակ լինի։ Դրանից չենք շեղվել ընդհանրապես եւ եթե տարիների ընթացքում մեզ այդքան էլ լավ չեն ընկալել, թե ինչու համար է դա կարեւոր, իմ կարծիքով 44 օրվա պատերազմը բավականին ավելի շեշտ է դրեց, թե գիտությունը ոչ թե միայն կարևոր է, այլ անհրաժեշտություն է։ Գիտական զարգացումը անհրաժեշտություն է։ Եվ դրա շուրջ մեր ստեղծված ծրագրերի հաջողության մասն է, որ այդ դրամահավաքը լինելու է։ Մի ծրագիր ունենք, Advanced STEM Research Grant, որը ուրեմն կապ է հաստատում դրսից հայտնի եւ հաջող գիտնականին, մեր այսերի երիտասարդ գիտության ուսանողներին եւ PhD-ներին եւ postdoc-ներին ստեղծում է խումբ, որը մենեջ է արվում այդ միջազգային գիտնականի կողմից եւ մեր կազմակերպությունը բացի ստեղծելուց այդ թիմը նաեւ վճարում է աշխատավարձը մեր գիտնականի բավականին ավելի բարձր, քան միջակ աշխատավարձն այսօրվա դրությամբ Հայաստանում, լաբորատորիաներում ինչ որ աշխատանքներ, որ պետք է լինեն, դրանց նյութերը բաները հատկացվում են նաև մեր կազմակերպության կողմից, նաև ստեղծում ենք այն հնարավորությունը, որ մեր գիտնականները ճամփորդեն այդ համաշխարհային գիտնականի իր լաբորատորիաները, այնտեղ աշխատեն մի քանի ամիս եւ այդ գիտնականը գա Հայաստան աշխատի այստեղ մեր գիտնականների հետ, բացի դրանից դասավանդի, որ ավելի մեծ խումբ ուսանողների, բացի ոչ թե միայն թիմ, այլ ավելի մեծ ուսանողների թիմ կարողանա այդ գիտելիքները նաև ստանալ այդ բարձրաստիճանի։ Սա ունենք այդպիսի երկու հատ եւ երկու հատ էլ հենց հիմա ենք ստեղծում, ունենք ԵՊՀ-ի հետ եւ ուրեմն Hamburg Technological University, ունենք ֆրանսիական համալսարանի եւ ԵՊՀ-ի, հիմա ստեղծում ենք Պոլիտեխնիկի եւ Agrarian համալսարանի հետ։ Ուրեմն սա նաև թույլ է տալիս, որ ինչ որ մրցունակ, բավականին մրցունակ դրսի համալսարանը համագործակցի մեր համալսարանի հետ եւ publication-ները վերջում որ լինում են, այս ինչ այդ product-ը ինչ որ վերջում սարքում ես, նաև դրանից օգտվում են մեր համալսարանները։ Հիմա այս դրամավակը, որ կարողանանք, եթե կարողանանք հաջող անցկացնել քանակը եւ ուրեմն գումարը մոտ 65,000 է այսօրվա դրությամբ ամեն մի գրանտը, ամեն թիմին տրվող գումարը 65,000։ Այո, տարին 65,000 եւ հիմա ուզում ենք 120-ից պլյուս ուրեմն այդ թիմին հատկացվի եւ եթե ամեն ինչ հաջողվի, քանակը բարձրացնենք, ոչ թե լինի 4, այլ լինի 10 հատ։ Շատ լավ, Advanced Armenia, հենց այսպես է կոչվում։ Advanced Armenia Gallen, այո։ Այո։ Ծրագրերը իհարկե շատ լավ է, որ կան գիտնականներ ու այսպիսի հնարավորություններ են նրանց տրվում, բայց երիտասարդները հետաքրքրվում են այսօր գիտությամբ, որովհետև այո, դուք շատ կարևորում եք թե գիտությունը, թե տեխնոլոգիաները, տեխնոլոգիաների ոլորտում կարծես խնդիր չունենք։
Եվ մասնագետներ ունենք շատ, եւ մարդիկ, որոնք հետաքրքրվում են ու սովորում կրթություն ստանում, եւ իհարկե այն մարդիկ, որոնք արդեն ունեն լավ աշխատանք, բարձրացած աշխատանք։ Նույնը կարող ենք ասել գիտության մասին, գիտությամբ հետաքրքրվում են երիտասարդները եւ արդյոք գիտնականները այսօր կարող են գտնել աշխատանք Հայաստանում, որպեսզի բարձրացվեն եւ նվիրվեն այս ոլորտին։ Շատ կարեւոր եւ ցավալի հարց եք բարձրացնում։ Ուրեմն այսպեսի ծրագրեր, advanced grant ծրագրերը, այդ հարցին ի պատասխան են ստեղծվում, ինչի համար։ Ուրեմն, եթե երիտասարդ այսօր վադրությամբ 17, 18, 19 տարեկանին ինչ-որ ասես մտի գիտության մեջ, դժվար է բացատրել, թե վերջում ինչ արդյունք է ստանալու, եթե մտնես։ Դա նաև դժվար է ծնողներին երիտասարդներին բացատրելու, նաև մեզ ծնողներին բացատրելու։ Դրա համար տեխնոլոգիայի մեջ ավելի ակնհայտ է, թե վերջում ինչ արդյունքի կհասնես։ Դա արդեն պարզ ցուցադրել են հաջողակ կամպանիաները։ Իսկ գիտության մեջ, այսօրվա դրությամբ, եթե նայում եք, ասում եք, միջակայք աշխատավարձն ինչ է, դա միանգամից արդեն ոնց որ բան ստեղծի, obstacle ստեղծի, էլի, որ երիտասարդը ասում է, լավ, եթե դա է ապագան, ինչի համար դրա մեջ մտնեմ։ Նայում ես ինչ կարողություն կամ ինչ դրության մեջ են հիմնական լաբորատորիաները, ոչ ամբողջը, հիմնական լաբորատորիաները կամ համալսարանների գտնված ինչ որ գիտական այդ բաները, այդքան էլ ցանկալի չի երիտասարդներին, որ մտնեն գիտության մեջ։ Նայեք, այս ծրագրով հիմա եթե մենք աշխատավարձը, ուրեմն միջակ աշխատավարձը 3 անգամ ավելի բարձր ենք վճարում, քան թե այսօրվա դրության միջակ աշխատավարձն է, այդպես բաները ավելի հուսալի են երիտասարդներին, որ ասեն, գիտեք, ինչ կարող է ապագա գա, միայն դա չէ, այն շատերը կան, որ գնացել են մտել են private sector-ի մեջ, այդ կամպանիաների մեջ աշխատելու, որովհետև չեն տեսել, որ լույս կա այդ թունելի վերջում, որտեղ այնտեղ ավելի շատ են վարձատրվում ուղղակի։ Բավականին։ Հիմա մենք, օրինակ, senior բաներին, գիտնականներին համարյան նույն աշխատավարձն ենք տալիս, ինչ որ դու կարող ես ստանաս private sector-ում, տեխնոլոգիական կամպանիաներում, որը արդեն մի եղանակ է փոխում, անկեղծ ասած, եւ այս քանակները ինչքան բարձրացնենք, այդքան մարդկանց համար, երիտասարդների համար ավելի լինելու հետաքրքիր, որ կարողանան էլի անել։ Բայց դա քիչ է, իհարկե մի հիմնադրամ կարողանա այդ ամբողջ հարցերը լուծել, մի քիչ դժվար է, դա պետք է ավելի կայուն լինի տարիների ընթացքում, մերպես ուրիշ կազմակերպություններ նույն հաջողությամբ կարողանան այդպեսի նոր ծրագրեր դրել, նաեւ իհարկե կառավարության դերը, որ կարողանանք այդ ամբողջը նա սկեյլ արվի ամբողջը։ Կառավարությունը համագործակցությունը կա ուժի մեջ է, այսինքն աշխատում եք իրար հետ։ Բավականին տարբեր ոլորտներում, այո։ Հայաստանի բարեկեցիկ ապագան գիտության զարգացման մեջ է, սա ՖԱՍՏ հիմնադրամն է հայտարարում, եւ դա երևի թե այդպես է, հա, բացի այն, որ աշխատավարձները պետք է լինեն մրցունակ, էլ ինչպես կարող ենք շահագրգռել մեր երիտասարդներին, որպեսզի դառնան գիտնական։ Դե վերջի արդյունքն է շատ կարևոր, որովհետև աշխատավարձը ուղղակի այդ մեքենան է, որ քեզ տանում է վերջի արդյունքին։ Հիմա նայեք, եթե IT սեկտորի մեջ չունենայինք հաջողված PixArt-ներ, CRISPR եւ այլն, շատ դժվար կլիներ երիտասարդներին բացատրել, որ գնացեք մտեք բանի մեջ, IT սեկտորի մեջ, որտեղ բարձր աշխատահարցներ կան։ Բայց նրանք տեսնում են, թե ինչ արդյունքի կարող են հասնել, նաև եթե Հայաստանում սա սկսեն։ Բացի դրանից, համաշխարհային ասպարեզում նայում են, այսինքն 20 տարեկանները, 30 տարեկանները, թե լինի Զակերբերգը, թե լինի Google-ի founder-ները, թե նրանք ինչպես են կարողացել կամպանիաներ սարքել եւ այսօրվա դրությամբ հազար տրիլիոն դոլարանոց կամպանիաներ մենեջանել, դա արդյունք է ցույցադրում, որ երիտասարդներին տանում է այդը։ Իսկ հիմա, որ գալիս են գիտության, եթե գան գիտության, վերջնական այդ product-ը շատ կարևոր է, այսինքն Նոբելյան մրցանակից ունենք արդյոք, որ Հայաստանից այսօր ադրությամ դուրս է եկել ըստ վերջի ինչ-որ մի 30 տարին, այդ հարցերին պետքա կարողանանք նաև պատասխանել, կամ ինչ-որ մի գիտություն ես հայտնաբերել, որի շուրջ Google-ն է ստեղծվել։ Այդպիսի բաներ, վերջնական ծրագրերի հաջողություններ հենց որ ցուցադրենք, դա արդեն ավելի բան կլինի, մոտիվացնի։ Հիմա այսօրվա դրությամբ դես գրանտը նոր է, 1.5 տարվա ունենք մի հատ publication, դա պետք է լինի 100-ավոր publication, ու մեր նպատակն է 5 տարվա ընթացքում կարողանանք 100-ած են սարքենք։ 100-ատի դեպքում, արման պատկերացրու, կունենանք 500-ից 600 այստեղ գիտնականներ, որոնք աշխատում են 100 լավագույն գիտնականների հետ դրսից, եւ ամեն տարի ու կես, 2 տարի մեկ ունենաս ինչ-որ մի կարևոր publication։ Դա նշանակում է Հայաստանից դուրս կգա մոտ 50-ից 100 տարեկան
նոր գիտություն, որի վրա կարող են արդեն ստեղծել նոր կամպանիաներ, կամ դրան շուրջ, որ կարողանաս գիտությունը զարգացնես, ի վերջո հասնես այդ Նոբելյան մրցանակիցներ դարձնես։ Այո, իսկապես հաջողակ օրինակներ մենք էլ ունենք, Ցուկերբերգ նման անուններ տվեցիք, բայց մենք էլ ունենք բավականին հաջողակ պատմություններ, որոնք, այո, անգամ Հայաստանում սկսել են առաջին քարերը, բայց հիմա աշխարհում են հայտնի ու հաջողությունների հասնում, այսինքն մոտիվացիայի խնդիր չունենք, միայն աշխատանք գտնելու, այսինքն ճիշտ վարձատրվելու մասին է խոսքը, որպեսզի գնահատված լինի մասնագետը ու նվիրյալ իր աշխատանքին։ Ֆաստը ձգտում է Հայաստանը տեխնոլոգիա սպառող երկրից վերածել տեխնոլոգիա ստեղծող երկիր, սա առաջին օրից էլ ասել եք ու բավականին տարբեր ծրագրեր իրագործել, ինչ եք կարծում, երբ կարող ենք ի վերջո դառնալ ստեղծող երկիր, ոչ միայն սպառող։ Նպատակն է, որ 5 տարվա ընթացքում ստեղծող նաև այլ երկրների համար, այսինքն։ Իհարկե, 5 տարվա ընթացքում հասնել այդպիսի հաջողության, դրա համար մեր կրթական համակարգը բավականին պետք է զարգացնենք, որ կարողանանք այդ տակից ներքևից եկող երիտասարդները, որ կարողանան այդ արդյունավետ լինեն ու մրցունակ համ գիտության մեջ, համ տեխնոլոգիան զարգացման մեջ։ Դրա համար աշխատանք է պետք, մրցունակ լինելը ամենակարևորն է, այսօր կրթության մեջ մրցունակ լինելը ամենակարևորն է, չկա ուրիշ։ Իսկապես ոչ մի ուրիշ բան չկա այսօր ադրությամբ Հայաստանում, որ ասես ավելի կարևոր է, քան ստե կրթության մեջ մրցունակ լինելը։ Ու միջև դա չհասնենք, շատ դժվար է պատկերացնել, թե ոնց կարողանանք մենք consumption-ով չաշխատել, այլ բանով, այդ տեխնոլոգիան մենք ստեղծագործենք, էլի։ Ստեղծագործելու համար առաջինը շատ դժվար է նաև պատկերացնել, որ սոլո պրոյեկտ, սոլո կարող ես անել, միշտ խմբակային է պետք, ու դրա համար մեծ, այսինքն մեծ տարբեր խմբեր են պետք, որ կարողանա ստեղծել։ Մեզ մոտ է խնդիր, այո։ Բայց մենք հույս ունենք, ու այս հույսը օդից հույս չի, այսինքն ծրագրեր այդպես են, որ շարունակենք այսպես աշխատել, մենք էլ բոլորն էլ իրանց գործերով կողքից են մնացած հիմնարկությունները, կամպանիաները, կառավարությունը եւ այլն։ 5 տարվա մեջ որ պետք է կարողանանք արդեն այդ ծիլը տալ, էլի, իսկ մեր նպատակն միշտ եղել միշտ 2041-ին հասնենք դրան, որը համ երկար ժամանակի, համ շատ կարճ, հիմա արդեն մնաց 19 տարի, մի ժամանակ որ խոսում էինք 24 տարի էր, ասում ենք ինչ երկար է, էլի, բայց այսինքն ոնց որ ասեցիք, այդ 5 տարին 5 օրվա ընթացքում սպառվեց։ Հիմա հարց է 19 տարին ոնց ենք անցկացնելու այսօր վաղուց 19 օրվա պես։ Բայց պետք է հասնենք այդ 19 օրում, հասնենք նաև այս նպատակին։ Վստահ եմ, որ կստացվի։ Ես էլ եմ վստահ, շնորհակալ եմ ձեզ, որ եկաք մեր տաղավար։ Հերոսատոներին կարիք կա՞ իշեցնելու գալանտրիկի մասին, հրավիրելու։ Այո, իհարկե։ Այո, իհարկե, նրանք, որոնք լինելու են Լոս Անջելեսում կամ մեր Լոս Անջելեսի բնակիչները, մեծ սիրով կուզենամ, որ գան գյալային, մեր Նուբար Աֆեյանն է լինելու գլխավոր սպիկերը, բայց մեր ամբողջ բորդ օֆ տրասթին, մեր co-founder-ները, բոլորը ներկա են լինելու, դրսից էլ բավականին մեծ Սերժ Թանկյանի պես ընկերներ, որոնք միանում են մեզ, սայնտիստներ եւ մնացած։ Երեք օր հետարանում նույնպես միացել է, եթե չեմ սխալվում, մի խոսքով մասնակցեք անպայման եւ ամեն բան արեք, որպեսզի կարողանանք զարգացնել կրթությունը, գիտությունը, տեխնոլոգիան Հայաստանում։ Մեր հյուրներ Արմեն Նորոջյանը, Հայաստանի գիտության և տեխնոլոգիաների հիմնադրամի ՖԱՍՏ-ի հիմնադիր տնօրենը, մենք այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք վաղը տոնական մարտի 8-ին, եթերը լինելու, այնպես որ բաց չթողնենք։ Հաջողություն։